Բարև ձեզ սիրելի հայրենակիցներ, մինչև գլխավոր թեմայից դառնամ, ուզում եմ խնդրանքով դիմել մեր հայրենակիցներին, ովքեր որ կարող են մի հատ page սարքենք, ստորագրահավաք կազմակերպենք, petition ստորագրություն հավաքենք եւ Վարդան Ղուկասյանին թող հայոց կառավարությունը հետ կանչի եւ նշանակի ԱԱԾ-ի պետ։ Իմ կարծիքով 50-ից 100,000 երևի ստորագրություն կարանք հավաքենք։ Այսօրվա դրությամբ միակ մարդն է իմ կարծիքով, որ կկարողանա Հայաստանը մաքրել ներքին դավաճաններից ու ներքին թշնամիներից։ Պատերազմում հաղթելու միակ գրավականը ինձ թվում է ներքին դավաճաններից ազատվելն է, արտաքին դավաճաններից, արտաքին թշնամիներից, Փառք Աստծո, Աստված իր հզոր բազուկով մեր զորավոր զինվորների ձեռքով մաքրում է ու հեռացնում է թշնամուն ու ջախջախում է դրանց։ Փառք Աստծո դրա համար։ Բայց ներքին թշնամին ավելի վտանգավոր է, քան թե արտաքին թշնամին։ Այսօր ես լսում էի Վարդան Ղուկասյանի հայտարարությունը, որ 15 թվականին հրեաները առաջարկություն են արել հայոց կառավարությանը, որ ԱԹՍ-ներ վաճառեն Հայաստանին եւ ԱԹՍ-ների ռակետները արտադրեն Հայաստանում։ Եվ հայկական կառավարությունը չի համաձայնվել, այսինքն ուզեցել են անեն через offshore account, offshore-ի համարով, հաշվի համարով անեն, որպեսզի պատրոն Դավիթը օգտվի մեջտեղը։ Էսի արդեն դավաճանություն է, 15 թվին ով է եղել, ովքեր են եղել կառավարության գլուխ, ովքեր են եղել այդ ֆինանսավորումներ անողները, մինիստրը ով է եղել ռազմական, Սերյան Օհանյանը, այդ ժամանակվա ռազմական մինիստրը ով էր, հələ դրա դղյակը նայեք, այդում փողերով ոնց են սարքել էդի, հարկավոր է դրանց բոլորի հարցերը լուծել։ Իսկ ինձ թվում է այդ միակ հարց լուծողը կլինի Վարդան Ղուկասյանը, հետ կանչեք եւ մի արգելեք, որ գործի ազատորեն եւ թող 37 թիվը մեջտեղ բերի եւ ձերբակալի բոլոր այդ հանցագործներին, դավաճաններին։ Ինքը գիտի ձևը։ Մի մարդ եթե կարողանում է ճակերտներով ասած մարդկանց սերը փոխել, ինքը կարողանա այդ մարդկանց միտքն էլ փոխել։ Եվ այդ մարդկանց կկարողանա կուլակատ հափանել եւ խորհուրդ կտան, որ դրանց հենց իրանց ընտանիքներով հագցրեք այդ ռազմական զինվորական համազգեստը, բրանու ժիլետներով, կասկեքով, զինեք մինչև ատամները եւ ուղարկեք ռազմաճակատ, ուղարկեք ամենաթեժ գիծը։ Իսկ թե ինչպես էդի կանեք, կխմցնեք, թե սիճուկ կսրսկեք, թե ինչ կանեք, մի բան արեք, դրանց կուլակատ հապարեք եւ այդ մոտ ինձ թվում է 30-ից 40 միլիարդ դոլար փող կգա։ Ու դրանով մեծ գործ կարակ անեք, թե չէ այսօր Սփյուռքի այս մի քանի դոլարներով, էդի մի քանի 100 միլիոն էդի դրանով ինչ չի թվում այդքան մեծ գործեր կկարողանաք անել, ճիշտ է, էլի օգուտ է, բայց միլիոնը ուր, միլիարդը ուր։ Իսկ միլիարդները դրանց տակն է, արագ կարգով էլ ժամանակ մի կորցրեք, այս պատեհությունը մի բաց թողրեք։ Կորցրած պատեհությունը ամենավատ բանն է, մի թողեք, որ այս պատեհությունը, այս վարիանտը մի կորցրեք։ Պատերազմի օրենքներով դատեք դրանց եւ ուղարկեք ռազմաճակատ ամենաթեժ տեղը իրանց ընտանիքներով, որ զարթնեն տենան խրամատի մեջ են իրանց կանանց երեխաների հետ, ստիպված կկռվեն մինչև վերջ, որովհետև դրանք հայրենիքի համար չեն կռվի, բայց իրանց կանանց երեխաների համար կկռվեն։ Ու թերևս իրանց մահկանացուն կկնքեն եւ իրանց անունը գոնե կմաքրեն։ Բոլորին անխտիր, նախագահներով, նախկին վարչապետներով եւ բոլոր նախարարներով, ովքեր որ դավաճանության մեջ կասկածվում են եւ մեղավոր են։ Էլ դատու դատաստան պետք չի անել օրենքով։ Իրանց հետ պետքա իրանց լեզվով խոսել։
այն լեզվով, որ իրանք ժամանակին վերաբերվել են, խոսել են մեր ժողովրդի հետ եւ մեր ժողովրդին թալանել են եւ այսօր մեր զինվորը զոհվում է իրանց մեղքի պատճառով, որ իրանք ճիշտ ձևի չեն զինել Հայաստանը ու թալանել են հայոց բանակը ու հայոց բյուջեն։ Պարոն Փաշինյան, եթե դուք չեք կարում էսի անեք, զիջեք ձեր տեղը ուրիշ մեկին, ով կարող է անել։ Եթե ձեր կողքը հավաքել եք այնպիսի թեկնածուներ, այնպիսի մարդկանց, որոնք թույլ են չեն կարողանում անել, որովհետև չգիտեմ Պուտինից եք վախենում, թե ումից եք վախենում, կանչեք Վարդան Ղուկասյանին եւ խնդրում եմ ժողովուրդ մեկը այդ գործն արեք, ստորագրահավաքի հարցով կազմակերպենք ու մենք պահանջում ենք, որ Վարդան Ղուկասյանին հետ կանչեք եւ նշանակեք ԱԱԾ-ի պետ եւ թող ինքը մաքրի, ինչպես որ ժամանակին Բերյան էր մաքրում 37 թվին, մեզի հենց այդպիսի մարդ է պետք, որ մաքրի այդ երկիրը։ Այդ դիկտատուրներին պետքա դիկտատուրի լեզվով խոսել, տերորիստին տերորիստի լեզվով պետքա խոսել, իսկ դուք օրենքով ես 2 տարիից ավելա ոչ մի հարց չկարողացաք լուծեք։ Այս պայմաններում, պատերազմի պայմաններում օրենքով չեք կարող անեք, ինչ օրենք, առնվազն էդի ղզիկությունն է, վերջացրեք այդ օրենքին, գործեք չգրված օրենքներով եւ պատերազմի օրենքներով, թալանը հետ բերեք անմիջապես, խաղաղության ժամանակ չկարողացաք, որովհետև վախենում եք Եվրոպայից, հիմա պատերազմա, թալանը հետ բերեք, բիրտ միջոցներով եւ դրանց ուղղակի եք ռազմաճակատ, թող հենց այնտեղ իրանց անունը մաքրեն, իրանց արյունով։ Իսկ եթե կհաջողվի, որ սաղ կմնան, պատերազմը կհաղթենք, մնացածը դուք ինքներդ որոշեք, թե ոնց կվարվեք։ Բայց դրանց հետ վարվեք հենց իրանց լեզվով։ Ճիշտը դա է։ Ինչ է նշանակում։ Մի արկի գինը արժի $500, բայց բանակը առնում է $1300-ով։ $800 պատրոն Դավիթը դնում է իր ջեբը։ Ինչ է նշանակում սա։ Հետո է տեսնում ես, թե ինչ դղյակներ են սարքել։ Էդ ում փողերով են սարքել, հենց այդ փողերով են սարքել։ Եթե ԱԹՍ-ն դուք կարայիք առնեք հրյաներից շատ էժան գներով, բայց դուք ուզում եք offshore account-ով այդ ամեն ինչը անել, որպեսզի երրակի քառակի մեջ օգտվեիք, ում հաշվին, եւ այսօր մեզանից սփյուռքից փող եք ուզում։ Ասեմ ձեզ ես ինչ արեցի։ Ես ունեմ փոքրիկ բիզնես, փոքրիկ խանութ։ Ես հայտարարեցի եկեղեցում, դա YouTube-ում կա, իմ Facebook-ում էլ կա, որ բոլորը դնում եմ սեղանին, ամեն ինչ ձրի է իմ բիզնեսում, ասացի, մեր համայնքի համար այստեղ Սակրամենտո, որ բազմահազարանոց հայություն կա այստեղ Սակրամենտոյում, ասացի ամենը ձրի է, եկեք, բոլորդ ում ինչ պետք է, իմիջիալոց լավ թանկանոց ապրանքներ ունեմ, $1000 կոստյումներ, վերցրեք ասացի ձրի, ում ինչ պետք է, եւ արկղի մեջ գցեք ինչքան որ կկարողանաք, ինչքան որ ուզում եք։ Իմ հաշվարկով մոտավորապես $100,000 փող պետք է հավաքվեր։ $100,000։ Չեմ ասի, թե ինչքան հավաքվեց, որպեսզի հանկարծ պարոն Փաշինյանը չասի, այդքան եք տալիս, իմ մի հատ օլիգարխին թափտամ, դրանից ավելի շատ փող կհավաքեմ։ Ասեմ ձեզ, ընդամենը 6 հոգի հայ եկավ, 6 հոգի, որոնցից մենակ մեկը առատաձեռն գտնվեց, հենց մտավ ներս, ասեց, ոչ եմ ուշացել, ասի չէ, հանեց $1000 գցեց արկղի մեջ, վերցրեց մի հատ կոստյում ու գնաց։ Իրակինը եկավ, մի հատ վերնաշապիկ վերցրեց $100-անոց, $200 գցեց գնաց։ Մենակ դրանք առատաձեռն գտնվեցին, մնացածները էլի փարքասու լավ տվեցին, հավաքվեց գումար։ Եվ մեր պուճուր, շատ պուճուր եկեղեցին, որ շատ պուճուր է մեր եկեղեցին, քանակով, հավաքեց $55,000-ից ավել դոլար, $55,000-ից ավել գումար հավաքվեց եւ 20,000 էլ եկեղեցին ինքը դրեց։ 75,000 հավաքեցինք։ Հիմա որ մենք լսում ենք, որ դուք այդ գումարները ոնց եք փչացնում, ասեք մեզի ինչպես վարվենք այդ գումարի հետ։ Թեպետ մենք որոշել ենք այդ գումարը պետքա
ուղարկենք հիմնադրամին եւ ուղարկենք օգնություններ չքավոր ընտանիքներին, ովքեր որ փախել են Ղարաբաղից, Արցախից, բայց այնպես արեք, որ մեր մեջ հույսը չկորի, հավատքը չկորի։ Խելքի եկեք։ Եթե դուք չեք կարողանում, պարոն Փաշինյան, եթե դուք չեք կարողանում բերեք այնպիսի մի մարդու, որ կկարողանա։ Հայ ժողովրդի մեջ կան այդպիսի մարդիկ։ Մի վախեցեք։ Ռուսը իր երգը երգել է արդեն։ Ռուսաստանից մի վախեցեք։ Առիթս չեմ ուզում բաց թողնեմ եւ ուզում եմ կոչ անել այստեղի հայությանը։ Հիշեք մի բան, մի քանի օրից ընտրություն է։ Մենք Բայդենի հետ հույս չունենք։ Բայդենը մուսուլմանների կողմնակից է, Բայդենը թուրքերի կողմնակից է, Բայդենը միշտ օգնել է թուրքերին։ Իր campaign manager-ը աշխատում է ինքը ազգությամբ ադրբեջանցի է, աշխատում է թուրքերի համար։ Kamala Harris-ը, որ իր vice president-ի տեխնացուն է, իր ամուսինը աշխատել է lobbyist, որ թուրքերի համար է աշխատել, մինչև օգոստոս ամիսը։ Դրանց հետ հույս մի կապեք, դրանց վրա հույս չդնեք, դրանց հետ մենք ոչ մի չանս չունենք։ Մեր միակ չանսը, երկու չանս է ստեղ, կամ Բայդեն կամ Թրամփ։ Միակ չանսը մնացել է Թրամփը։ Իսկ Թրամփը փաստը մնում է փաստ, որ 3 տարի ու կեսվա ընթացքում Թուրքիայի էկոնոմիկան ջնջել է, ոչնչացրել է, Թուրքիայի փողը ահռելի ձևով ընկել է։ Դա Թրամփի շնորհքն է։ Եվ վերջի հարվածը, որ հասցրեց, որ հայտարարեց, որ բազաները հանում է Թուրքիայից, դրանով լիրը ավելի ընկավ։ Մտեք stock market եւ նայեք, փողի forex market-ը մտեք նայեք լիրը, թե ինչ ձևի է ընկել Թուրքիայի լիրը։ Ու երբ է ընկել, որ հայտարարությունից հետո է ընկել։ Այդ ամենը Թրամփի շնորհքն է։ Եթե մենք հիմա չձեռնարկենք, որ չօգնենք Թրամփը, որ ընտրվի, այս չանսից կզրկվենք, այս հնարավորությունից կզրկվենք։ Թերևս էսի մեր վերջի հնարավորությունն է, որ պատմությունը պետք է կրկնվի նորից, 100 տարի առաջ ինչպես որ ծախեցին մեր հողերը, տվեցին Թուրքին, եւ Ամերիկան նորից ճանաչեց մեր հողերը, նորից եկել է այդ ժամանակը, որ այդ պատմությունը պետք է կրկնվի։ Խնդրում եմ հայեր, մի դավաճանեք մեր գաղափարախոսությանը, որ պետք է մեր հողերը հետ վերադարձվի։ Եվ մեր հողերը հետ վերադարձնելու միակ ձևը թշնամուն Թուրքին ջախջախելն է։ Եվ ինչպես տեսնում եք, արդեն Թրամփը Թուրքի էկոնոմիկան ջախջախել է։ Թուրքի դրամը փողը ընկել է իր շնորհիվ։ Հիմա այդ մարդուն մենք չօգնենք ընտրվի։ Եթե մենք օգնենք ու ինքը կտեսնի, որ հայ ժողովուրդը իր մեջքին կանգնած է, ու ինքը մեծատառով մարդ է, ինքը քրիստոնյաներին շատ է սիրում։ Քրիստոնյաների միակ բարեկամն է։ Մտեք համացանց նայեք, թե Բայդենը արդեն ընկել է ձեռը գցել է փրփուրներից եւ դիմում է մուսուլմաններին։ Անգամ ասում է, որ մահմեդական կրոնը պետք է ուսուցանվի այստեղ Ամերիկայում դպրոցներում։ Ուշքի եկեք հայեր, ուշքի եկեք, խնդրում եմ։ Եվ այդտեղ Հայաստանում խնդրում եմ հետ բերեք Վարդան Ղուկասյանին եւ նշանակեք ԱԱԾ-ի պետ։ Թերևս ինքը կարողանա այդ երկիրը մաքրի։ Այսքանը, շնորհակալություն։